Սիրելի հայրենակիցներ, պարտավոր եմ էլի հիշեցնել, 6-րդ օրն է այս ազգային ժողովը գործում է ոչ լեգիտիմ, որովհետև քաղբանտարկյալ Արթուր Սարգսյանը, Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր, զրկված է 6 օր շարունակ խորհրդարանի աշխատանքներին մասնակցել։ Ինչ վերաբերում է Առուշ Առուշանյանին, Փարամազյանին, Մխիթարին, այսօր էլ անարդար ձևով ձերբակալվեն, էլի կանգնելու ենք իրանց կողքը, ցանկացած մեր հայրենակցի կողքը։ Իսկ դուք սովոր եք, ձեր իշխանությունը սովոր է, էլի, անարդար ոնց պահեն։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը մի հարց ունեմ։ Ձեր մեջ Արգենտինայի ֆուտբոլի հավաքականի երկրպագու կա՞։ Կա։ Լավ, պարոն Վարդևյան, մի պահ հետո կանդրադառնամ, բայց գիտեք, այս մի շաբաթ է, կարծեք հավատաքննություն է այստեղ գնում։ Երկու խմբակցություններին սիստեմատիկ հարց են տալիս Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը որքան է։ Այս 6 օր է, այս քարտեզն ասում են, ուզում ես, ուզում ես, ուզում ես, քարտեզը որն է, քարտեզը որն է։ Չգիտեմ, օրինակ, ֆրանսիացիներից քանի հոգի գիտեն Ֆրանսիայի, օրինակ, տարածքը քանի հազար կամ չգիտեմ ինչ քառակուսի կիլոմետր է, չգիտեմ, ռուսներից։ Օրինակ, արգենտինացիները գիտեն քանի կիլոմետր է Արգենտինայի տարածքը, սուվերեն տարածքը։ Բայց դա չի խանգարում, որ Արգենտինայի ազգային հավաքականը համարելով խախտում, սպորտա, չգիտեմ ինչ քաղաքական է, անգլիացիների հետ խաղից պաստառ բարձրացնեն, որ այդտեղ էլ կարևոր քաղաքական հարց կա։ Իրենց համար Մարիան կղզիներն են, ոչ թե Ֆոլկլենդներ։ Ու դրանից հետո Անգլիան պատերազմ չհայտարարի Արգենտինային։ Իրար հետ պատերազմ չանեն։ Բազմաթիվ երկրներ, բազմաթիվ երկրներ։ Գերմանիան երբ որ եղանակի տեսության ժամանակ խոսում է Քյոնիգսբերգի եղանակի մասին, այդ նշանակում է տարածքային պահանջ ներկայացնել։ Գիտեք, բայց ամեն անգամ որ լսում էի Հայաստանի սուվերեն տարածքը որքան է, քանի հազար քառակուսի կիլոմետր է, ու այլ երկրների նկատմամբ տարածքային պահանջ ունեք, սենց ամեն անգամ հետ էի գնում իմ անցած մի 15-20 տարվա կյանքը, որովհետև այդ անցնող բոլոր տարիներին տարբեր առիթներ են եղել, որ Հայաստան են ժամանել թուրք լրագրողներ, հատկապես ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ։ Ու այդ ժամանակ է, որ թուրք լրագրողները, հատկապես դե դաշնակցական են, հարցազրույցներում, դուք տարածքային պահանջ ունեք Թուրքիայի նկատմամբ, տարածքային պահանջ ունեք Թուրքիայի նկատմամբ, բայց երբեք հարց չեն տվել Արարատի մասին։ Մենակ տարածքային պահանջ։ Բայց այստեղ կա մի կարևոր բան։ Դեռ 98 թվականին ադրբեջանցի լրագրողների մեծ խումբ եկել էր Դաշնակցության գրասենյակ։ Արմեն Ռուստամյանն էր, ես է և մեր հանգուցյալ Գերագույն մարմնի ընկերներից մեկն էր։ Բազմաթիվ հարցեր տվեցին։ Հարցեր տվեցին, որ լավ, 100 տարի է դուք պայքարում եք, չեք օգնում, պատասխանեցինք իրենց հանրապետության հիմնադիր Ռասուլզադեի խոսքերով, թե մեկ անգամ բարձրացած դրոշը այլևս չի գնում։ Բայց չեղավ գեթ մեկ ադրբեջանցի, որ համարի, թե մենք ու Հայաստանը տարածքային պահանջ ունենք Ադրբեջանի նկատմամբ, որտեւ իրենց համար էլ էր հասկանալի, որ Արցախը Ադրբեջանի դեմ տարածքային պահանջ չէ, ինքնորոշման հարց է։ Այստեղ պատգամավորներից մեկը ասեց 30 տարվա հայ-ադրբեջանական հակամարտությունը։ Չէ, չէ, 30 չի, 30 չի։ Այդ հակամարտությունը շարունակվել է Արարատ ու Նևճի խաղերով, այդ հակամարտությունը շարունակվել է Դեմիրճյան Ալիև, այն ժամանակվա կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեների առաջի քարտուղարներ եղած ժամանակ։ Այդ հակասությունը, հակամարտությունը շարունակվել է 80-ականներին, երբ որ հանգուցյալ կար, երկրաբան էր, բայց զբաղվում էր ազգային հարցերով։ Բազմաթիվ նամակներ էր ուղղում Անդրոպով, ՑԿ, ստորագրահավաքներ էին արվում։ Այդ հակամարտությունը կար 60-ականներին Արցախում, երբ որ Ադրբեջանը հետևողական փորձում էր հայաթափել Արցախը։ Այդ հակամարտությունը կար այն ժամանակ, երբ որ ադրբեջանցին սպանել էր հայ երեխա Արցախում, վերջում այդ դատից հետո մեքենան վառեցին դրանով։ Այդ հակամարտությունը կար 40-ականներին, երբ որ Արցախում հարյուրավորներ էին ձերբակալվում։ Այդ հակամարտությունը կար 30-ականներին, երբ որ սկսվել էր բոլշևիկացումը, բայց դաշնակցական խմբապետ Թևանի գլխավորությամբ Հադրութում շարունակվում էր ապստամբությունը։ Այդ հակամարտությունը կար 1903-5 թվականների հայ-թաթարական ընդհարումներին, 18-ին, 19-ին, 20-ին։ Էնպես չի, որովհետև այստեղ ոչ թե երկու երկրներ, երկու ժողովուրդներ իրար վրա կրակում են, այլ ինքնորոշման հարց է։ Արցախի ինքնորոշման հարցն է։ Եվ այս բանավեճի մեջ արդեն հոգնում ես, լավ ասում ես, 5 տարի այս թեմայով խոսել եք։ Պետություն եւ հայրենիք, պետություն եւ հայրենիք։ Որևէ մեկը, գիտեք, չգիտեմ, մի օր դասագիրք է գրվելու։ Եզակի իշխանություն, եզակի երկրում, որտեղ քննարկման դիսկուրսի հիմնական հարցը հայրենիքի եւ պետության սահմանների ճշգրտումն է դարձրել, որտեղ որևէ ֆրանսիացու կամ գերմանացու մտքով չի անցել, չի անցնում, որևէ ճապոնացու մտքով չի անցնում, ինքը գծի իր սահմանները, իր հայրենիքի սահմանները պետական սահմանների մեջ, պետական սահմանների մեջ։ Տիկին Մարիա Կարապետյանը, որ տարբեր առիթներով եղել է Թուրքիայում, հա, ես էլ եմ եղել շատ առիթներով։ Անգամ Էրդողանին եմ դեմ դիմաց տեսել։ Պլակատ Հարգելի գործընկերներ, մի ընդհատեք։ Բայց նույն Թուրքիայի քաղաքական խոսույթում այդ ամբողջ տափաստանները Միջին Ասիայի հայրենիք է իրենց համար։ Որևէ մեկը տաջիկ, ուզբեկ, տաջիկներին հանած, ուզբեկ, ղազախ կամ ռուս, ասում է դուք աչք եք դրել մեր պետական սահմանների սուվերեն տարածքի նկատմամբ։ Եվ իրականում ես հասկանում եմ այն մոտեցումը, որ իշխանության այս ամբողջ քարոզչության մեջ է, այդ քարտեզը, քարտեզը ամենտեղ ցույց տալ, քարտեզն ամենտեղ ցույց տալ։ Անկեղծ եմ ասում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի շատ վատ եմ զգում, էլի։ Պարսկաստան առաջնորդի թաղմանը շատ վատ եմ զգում, որ իմ երկիրը ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը այդ քարտեզներ վրան, որովհետև օրինակ, այսինքն պարսիկ պաշտոնյաների մտածումն է այդ պահին մտքովս ելքի։ Ինչ են մտածում։ Ինչ են մտածում, էլի, լավ, ինչն են ապացուցում։ Ինչն են ապացուցում։ Ինչը։ Ինչպես։ Ինչպես։ Եվ այս առումով այս դիսկուրսը, չգիտեմ, շարունակվելու է, շարունակվելու է մինչև նոր իշխանություն, կարծում եմ, դրանից հետո այլևս ողորմաթասը կխմենք։ Եվ վերջապես, հա, ոչինչ, ոչինչ, 17-ին էլ էր նոր եղել ընտրություն միջոց, հա, հա։ Իմիջիայլոց չեմ կարող այսօրվա իրականում ամոթի օրվան չանդրադառնալ։ Շատ կարճ, բայց ասեմ այս իշխանության եկեղեցու դեմ պայքարը։ Երբեմն ԿՊ պատգամավորները ինձնից նեղանում է, որ բոլշևիկների հետ եմ համեմատում, բայց նայեք, բոլշևիկներն ինչ արեցին։ 20-ական թվականներին փորձեցին հայ առաքելական եկեղեցին վերջացնել։ Ամենաուժեղ եկեղեցին, այսինքն որպես համայնք, Թիֆլիսն էր։ Թիֆլիսից սկիզբ առավ, հետո տեղափոխվեց Հայաստանի, սովետական Հայաստան, ազատ եկեղեցու շարժում սկսեցին։ Լրիվ մոտավորապես այն, ինչ որ այս տարիներին Հայաստանում էր։ Այնտեղ կար մի հոգի եպիսկոպոս, որի անունը հիմա չեն հիշում, վարդապետ, լրիվ նույն թեզերը, գրավում էին եկեղեցի, թերթ էին տպում, քննադատում էին վեհափառին, բարեփոխում էին պահանջում, պարտվեց ետի։ Որ պարտվեց, երկրորդ քայլն եկավ։ Սկսեցին ձերբակալել եպիսկոպոսների, երկու եպիսկոպոս։ Իմիջիայլոց Արտակ եպիսկոպոսի անունով Գյումրիում այն փողոցն է, որտեղ հիմա Միքայել Սրբազանն է։ Էդ էլ չհաջողեց, հասան վերջին կետին։ Մայր աթոռում խեղդամահ արեցին Խորեն Վեհափառին։ Աստված երկար կյանք տա մեր Վեհափառ հայրապետին, բայց այն ինչ որ այսօր տեղի է ունենալու Վաղարշապատում, հավասարազոր է 37-ի խեղդամահ անելու։ Ավարտեք, պարոն Մանուկ։